Կիևն ու Վաշինգտոնը քննարկում են ուկրաինական էլեկտրակայանների շահագործումը ամերիկյան ընկերություններին հանձնելու հնարավորությունը, Թրամփի հայտարարությունն է։ Նա ակնկալում է, որ մոտ ապագայում նահանգներն ու Ուկրաինան կստորագրեն օգտակար հանածոների մասին համաձայնագիրը։ Այժմ ռուս-ուկրաինական կարգավորման օրակարգում են հնարավոր սահմանազատումը, էներգետիկ անվտանգությունը։ ԱՄՆ նախագահը կրկնել է, հակամարտությունը պետք է դադարեցվի, դժգոհել, որ իրենք արդեն չափից շատ են ծախսել Ուկրաինայում պատերազմի վրա։ Էրրիադում ռուս-ուկրաինական կարգավորման հարցով քննարկումները Զելենսկին մեկնաբանել է, տեղեկացրել Մոսկվայի թիմի հետ հանդիպումից հետո ամերիկյան կողմը կրկին հանդիպել է Կիևի պատվիրակության հետ։ Զեկույցի եմ սպասում, անհրաժեշտ է շարժվել դեպի իրական խաղաղություն։ Այն պետք է բոլորին՝ Ուկրաինային, Ամերիկային, Եվրոպային։ Կրեմլի խոսնակն էլ Էրրիադում անցկացված ռուս-ամերիկյան բանակցություններին անդրադառնալով հայտնել է, դրա բովանդակությունը լայն հանրությանը չի հասնի։ Թուրքիայում զանգվածային բողոքի ակցիաները շարունակվում են։ Էրդողանը ընդդիմությանը մեղադրել է երկրում քաոսային իրավիճակ ստեղծելու եւ երկրի տնտեսությանը հարվածելու համար։ Ստամբուլի քաղաքապետի կալանավորումը Գերմանիայի ԱԳՆ-ն լուրջ հարված է համարել Եվրոպայում ժողովրդավարությանը։